Բացվենք էդան։ Մի Ժողովուրդ, մի հրեք։ Հա, քայլում ենք։ Ասեցիք այս աղջկան։ Մեզ իսկ մի պաշտպանեք, որ մանցեք աշխատում ենք։ Սենց եք արել ողջ։ Հարգելի հետևորդներ, իրավաբանների ուղեկցությամբ կգնա քննչական կոմիտե։ Վեհափառը հայտնեց, որ իրենք կկայացնեն իրենց հետագա գործողությունների վերաբերյալ Աջապահյան։ Բան չենք անում։ Լայն բացեք, լայն, լայն, բացեք։ Բարի ծառայության համար։ Քայլը, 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 քայլը։ 24 News-ի հարգելի հետևորդներ, վեհափառ հայրապետն է ուղեկցում Միքայել Սրբազանին և մյուս բոլոր հոգևորականները, ինչպես լսեց։ Լրագրողներ ջան, մի վայրկյան։ Հերիք է, դա դիշովի հարցեր է։ Ինքը դիշովի է, դրա համար հարցել է դիշովի։ Ժողովուրդ։ Լավ, լավ, լավ։ Մի հերեք, հանգիստ։ Չափերն ասում են արա։ Ուրեմն հարցը գնա հորը տուղի։ Ես կարող եմ որպես եկեղեցու հետևից չթողնեմ այդ ձերբակալությունը։ Հարցի ձև կա, չէ՞։ Մի որոշեք ինչ Իրավիճակը այստեղ ծայրահեղ լարված է։ Ահա հատուկ ջոկատայինները բերման են ենթարկում Միքայել Սրբազանին։ Նա ասաց, որ որևիցե անօրինականություն չի արել։